Քիրք սահմոսած, գլուխ 3, առավոտյան աղոտք օգնության համար։ Ով դեր, իմ թշնամիներս որ չափ շատ ծան, իմ վրաս ելողները շատ որ են, շադերը իմ անցիս համար գսեն, թե ասոր փրկություն չգա աստուծմեն։ Բայց ով դեր, թունես իմ ասպարս, իմ պարքս ու իմ կլուխս պարցրացնողը։ Իմ ծայնովս դերոչը գանչեցի ու իր սուրպ լերնեն ինձի բադասխանեց։ Ես բարգեցա ու կնացա, արդնցա, վասնզի դերը զիս բաշտպանեց։ Ես պիտի չվախնամ պյուրավոր ժողովուրդներեն, որոնք իմ չորս կողմս պատեցին։ Ելիր, ով դեր, զիս պրգե, ով իմ աստվածս, վասն զիթուն զարգիր իմ պոլոր թշնամիներուս թուշը, ամպարիշներուն ագրաները պշրեցիր, պրգությունը դերոչն է, կու որդնությունըտ կու ժողովուրդիտ վրայ է։